կարգ է։ Մի քանի թեմաներ կա, որոնց մասին ուզում եմ խոսել, կարծում եմ բոլորիս հետաքրքրող թեման կամ գոնե ինձ հետաքրքրող թեման վերջին շաբաթներում եղել է Իրանը։ Ես նախ անցած շաբաթ շատ ավելի ընդհանրացած խոսեցի, անցած շաբաթ մի քիչ ավելի քիչ խոսեցի, այսօր բայց նաև ուզում եմ շատ թեթև անդրադառնալ այդ թեմային, բայց արագ անցնեմ դրա վրայից, որտեղ շատ նորություններ այդ առումով չկան։ Առաջ ես ենթադրում եմ, որ առաջիկա շաբաթավերջին մենք կարևոր նորությունների հիմնական դժբախտաբար կամ բարեբախտաբար ականատես են լինելու տարածաշրջանում, չգիտեմ որքան ճիշտ եմ, որքան սխալ իմ կանխագուշակումների մեջ, բայց ամեն դեպքում ինչ-որ բաներ կարծում եմ տեղի կունենան եւ կարծում եմ գուցե մի շաբաթ ավելի լայն առիթ լինի այս թեմայի մասին խոսելու եւ անդրադառնալու։ Բայց մինչ այդ ինձ համար հետաքրքիր էր այս թեմայի կողմնակի մեկ բան, համեմատություն մեր իրականության հետ, եւ դա Իրանի ժողովրդի պահվածքներ այս վեճին իրենց երկրում տեղի ունեցած իրադարձությունների կապակցությամբ, թե իրանական սփյուռքում, թե ասենք Իրանի ներսում։ Բնականաբար Իրանի ներսում այս պահին ցույցեր չկան, անդարտ իրավիճակ է, բայց դե տեղեկությունները, որոնք փոխանցվում են, խոսում այն մասին, որ որևիցե բան նախկին իրավիճակին չի վերադարձել եւ չի կարող վերադառնալ, քանի որ այն սոսկալի բանը, որ տեղի ունեցավ նախանցած ինքնապատի եւ ուրբաթ օրերի ընթացքում եւ դրանից հետո տեղի ունեցած սարսափելի թվով, այսպես ասած, զոհերը, մի տեսակ այդ իրավիճակն են ստեղծել, որ շատ դժվար կարելի է պատկերացնել, որ ամեն ինչ կարող է վերադառնալ նախկին վիճակին։ Բայց թե ինչ տեղի կունենա, ինչ փոփոխություն կլինի, կարծում եմ դրա մասին պետք է սպասենք ժամանակից առաջ չլինի։ Բայց հաստատ դուք եք գիտեք, որ ինչպես հայ ժողովուրդը որ ունի սփյուռք այլ երկրներում, խոշոր սփյուռք, նաև Իրանը ունի խոշոր սփյուռք այլ երկրներում։ Եվ այսօր երբ Իրանում, այդպես ասած, ցույցերի հնարավորություն չկա, ինտերնետ կապը գրեթե մինչև այս պահին անջատված է եւ շատ թեթև կերպով վերահաստատված ինչ-որ բաներ կան, բայց հիմնականում կապի հնարավորություն չկա Իրանի մեջ, իրանական սփյուռքը մի տեսակ ժողովրդի խոսափողն է դարձել։ Հիմա ես ուզում եմ համեմատել հետպատերազմյան շրջանի մեր սփյուռքական իրականության հետ, որը ցավոք սրտի չկարողացավ եւ հնարավոր չեղավ եւ չկարողացավ համախմբվել եւ դառնալ այն գործոնը, որը կարող էր ազդեցիկ դերակատարություն ունենալ, ասենք, երկրի ներքին իրադարձությունների վրա, Նիկոլ Փաշինյանի իշխանության վրա ինչ-որ փոփոխությունների հասնել։ Բայց ի տարբերություն, ասենք, հայկական սփյուռքի անտարբերության, որը անշուշտ շատերի մեղքով գուցե չէր նաեւ իշխանությունների վարած քաղաքականության արդյունքն է, որ դժբախտաբար պարակտում, որ ստեղծեցին սփյուռքում, հասցրեց մեզ այստեղ, իրանական սփյուռքը կարողանում է իր ամբողջ բազմերանգությամբ հանդերձ ամեն դեպքում իր ձայնը լսելի դարձնել, ցույցերը շարունակվում են տարբեր երկրների դեսպանությունների ալարտես անցած շաբաթ Երևանում կար, նույնիսկ հասավ այնտեղ գործը, օրինակ Նիկոլը միջամտեց, փորձել էին սպառնալիքներ կարտացուցարարներին թույլ չտալ, որպեսզի հավաքվեն Նիկոլի ժողովրդավարության այդ բաստիոնում, ցուցարարներ էին կանչել անվտանգության ծառայություն եւ սպառնացել էին իրար, որ ցույցերի չմասնակցեն։ Տարբեր երկրներում տեղի ունենում եւ հետարքիր միակ աշխատանք է սկսվել, օրինակ Միացյալ Նահանգներում Իրանի ներկա գործող իշխանությունների ներկայացուցիչներից, պետական պաշտոնյաներից շատերի երեխաները այսօր Միացյալ Նահանգներում են, ոմանք համալսարաններում աշխատում են, դասախոսներ են, բարձր պաշտոններ են, այդպես գիտական մակարդակի համալսարաններում պաշտոններ ունեն եւ հետարքիր արշավանք սկսվել, աշխատանք սկսվել, որպեսզի նրանց աշխատանքից հեռացնեն եւ հասնում են դրան, այսինքն իրանական սփյուռքը հասնում է դրան, որ արտասահմանում բնակվող իրանցի պաշտոնատարների երեխաները կամ որդիները, այդպես ասած, լուրջ խնդիրներ ստեղծում իրենց համար վերջի պարագան Միացյալ Նահանգներում էր գտնվում Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Լարեջանի աղջիկը, որը համալսարանում դասախոս էր որպես բժիշկ, այնպեսի արշավը սկսեցի, որ համալսարան հայտարարեց, որ մենք իր հոր գործունեության պատճառով իր այդ աշխատանքից, այդպես ասած, աշխատանքը դադարեցնում ենք, իմաստ չունի, եթե հայրը Ամերիկային կոչում Ամերիկայի տանկադրված է, աղջիկը իսկը Միացյալ Նահանգներում այդպեսի գործունեության ունի։ Խոսքը սա որ հիմնականում այդ աշխատանքը իրականացում է իրանական սփյուռքի կողմից, հետո զենանք համեմատենք հայկական սփյուռքի հետ, անհամեմատելիորեն մեծ է, բայց օրինակի համար, որ ցույցերը որ տեղի են ունենում, հիշում եմ մենք հավաքվում ենք դեսպանության առաջ, հիմնական արգելք է դեր, որ հիմա այլ իշխանությունները դա են տարածում, որ դուք դեսպանության առաջ եթե ցույց եք անում, դուք ցույց եք անում ձեր երկրի դեմ, դուք ցույց եք անում ձեր պետության դեմ, եւ դրանով փորձում են դա կանխել, միշտ ցույցերը ոչ մի անգամ ոչ պետության դեմ է եղել, ոչ Հայաստանի դեմ է եղել, այլ եղել այն մարդկանց դեմ, ովքեր զավթել են Հայաստանի Հանրապետության իշխանությունը եւ սպառնալիք են։ Բայց ի տարբերություն նրանց իրանական սփյուռքը նման մոտեցում չունի եւ շատ ավելի այդպես
ուրեմն ակտիվ ամասնակցում այդ հարցին։ Եվ հետաքրքիր է, որ այս պայքարի մեջ հակառակ մեր իրականության, որ շատերը ասում են երեխա ենք պահում, ընտանիք ենք պահում, չմասնակցենք, ցույցերի չգնանք, եկամուտ ենք ձգում, իրանական իրականության մեջ այդպեսին չէ։ Օրինակ, հենց այսօր ինտերնետ կապի անջատման պատճառով Իրանում բազմաթիվ բիզնեսներ են փակվել, սոսկալի ծանր վիճակ է, որտեղ հիմնականում շատ բիզնեսներ հենց ինտերնետի միջոցով էին Իրանում աշխատում, շատերը Instagram-ի միջոցով, ինտերնետային այդ վաճառքների միջոցով կարողանում են այդպես իրենց կյանքն ապահովել, այդ ամեն ինչից այսօր զրկված են, բայց այնուամենայնիվ հանուն ինչ-որ իրենց նպատակների կամ գաղափարի փորձում են դա հանդուրժել։ Եվ հետաքրքիր մեկ երևույթ որ կար, օրինակ Լոս Անջելեսում, գիտեք, իրանական շոու բիզնեսի մեջ թվով ներկայացուցիչներ են հաստատված, եւ շուրջ 2 ամսից հետո իրանական նոր տարին է Նոռուզն է, գրեթե 1 ամիս հետո, այսինքն փետրվարի վերջերից Իրանում Լոս Անջելեսում սկսվում էին, այսպես ասած, բազարներ, մարքեթներ, շոու բիզնեսի ներկայացուցիչները տարբեր տեղեր ելույթներ են կազմակերպում, դրանով իրենց բիզնեսն է, այսինքն իրենց փողն է աշխատում, բայց բոլորը բեկանել են իրենց հանդիպան, այսպես ասած, միանշանակ որից է ելույթ Նոռուզի կապակցությամբ, ասենք գոնե Լոս Անջելեսի տարածքում, ես գիտեմ, չի լինելու, բոլորը նշան ցավակցության եւ զորակցության իրեն ժողովրդի իրենց այդ ելույթները, իրենց այդ մարքեթները, բազարները բեկանել են եւ հիմա համեմատեք դա մեր հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչների պահվածքի հետ, դժբախտաբար 44 օրյա պատերազմից հետո թե ինչպես իրենց պահեցին, շատ բան կարող էին անել ժողովրդին ոտքի անելու, համախմբելու, այս իրավիճակից անելու համար, բայց ցավոք սրտի մեր շոու բիզնեսի ներկայացուցիչները դա չարեցին։ Այսքանով եւ բացի ես բավարարվեմ իրանական ուրեմն բաժնով, ասեցի հաջորդ շաբաթ կարող է կարևոր իրադարձություններ լինեն, այն ժամանակ հետո կարծում եմ ավելի լայն առիթ կլինի այս թեմային անդրադառնալու։